Բարեցեց, ես Անուշն եմ, Քան Ակադեմիայի Հայաստանյան գրասենյակի ղեկավարը։ Քան Ակադեմիայի Հայաստանը արդեն 4 տարի է գործում է եւ իրականացվում է ԱԵՊ կրթական հիմնադրամի կողմից։ Ինչու քան շատ հաճախ են այս հարցը տալիս, իրականում հենց հիմնադրի Սալման Քանի անունով է կոչվում Քան Ակադեմիա ու շատ հետաքրքիր պատմություն ունի Քան Ակադեմիան։ Իրականում սկսել է կամավորության հիմունքով, երբ որ Սալ Քանը, ով շատ հաջողակ ֆինանսիստ էր, Ամերիկայի Միացյալ Նահանգների կազմակերպություններից մեկում էր աշխատում ու իր զարմիկների հետ նաեւ զուգահեռ մաթեմատիկա էր պարապում, որպեսզի նրանք հասցնեն իրենց ավարտական քննություններին, ու շատ ստացվում էր իր մոտ մանրամասն բացատրել նյութը, եւ իրապես իր զարմիկները բավական հաջողություն ունեցան, եւ այդ լուրը ազգականների շրջանում տարածվեց, ու բոլոր ազգականները ցանկանում են, որպեսզի իրենց երեխաները նույնպես պարապեն Սալ Քանի մոտ, բայց ժամանակի սխության պատճառով իհարկե նա չէր հասցնում բոլորի հետ ամիջական պարապել ու որոշեց, որ արելի է ուղղակի իր թեմաները ցայնագրել ու տեսանյութերի միջոցով տարածել իր ազգականների շրջանում, որը իրապես նույնպես մեծ հաջողությունների բերեց եւ երեխաները կարողացան ընդունվել իրենց ցանկացած բուհերը եւ հասկացավ, որ կարելի է այս ընդհանուր մոտեցումը կիրառել եւ սկսվեց մի մեծ նախագիծ, արդեն 10-ից ավելի տարի գործում է Քան Ակադեմիան ամբողջ աշխարհում, 40-ից ավել լեզվով, 190-ից ավել երկրներում, այն հասանելի է, փորձարարական է եւ համարվում է ամենաառաջատար հարթակներից մեկը ինքնակրթություն ստանալու համար եւ իր ամենակարևոր առաքելությունը, նպատակը այն է, որպեսզի անվճար միջազգային որակյալ կրթությունը հասանելի դարձնել բոլորին եւ ամենուրեք, եւ այս գաղափարախոսության տակ նաեւ գործում ենք մենք Քան Ակադեմիայի Հայաստանյան գրասենյակը։ Արդեն 4 տարի մենք նույնպես միացել ենք այս շարժմանը եւ այդ բոլորին հասանելիությունը նաեւ ապահովում ենք Հայաստանում, եւ մեզ մոտ էլ նույնպես շատ հետաքրքիր ձևով սկսվեց տեղայնացման աշխատանքը, իրականում մի փոքրիկ խումբ աշակերտների, ովքեր սովորում էին այդ դպրոցում, կարիք ունեին իրենց աշխատանքների համար, իրենց ուսումնառության համար ինչ-որ հարթակներ փնտրել, ու բացահայտեցին քանի հարթակը, հայալեզու ոչ մի ռեսուրս չէին գտնում, որպեսզի պարապեն այդ ռեսուրսներով, եւ բացահայտեցին միջազգային քանի հարթակը, տեսնելով, որ հնարավորություն կա այն տեղայնացնելու, կամավորական սկզբունքով սկսեցին տեղայնացման աշխատանքները դպրոցում, այնուհետեւ այնքան պահանջարկ ունեցային այդ ռեսուրսները, որ հենց Ամերիկայից տեսան, որ թարգմանվում է այստեղ հարթակը, նրանք դիմեցին մեզ, եւ այդ կրթական հիմնադրամն էլ տեսնելով պահանջարկը, այդ նախագիծը դարձրեց մեծ նախագիծ, այդպես փոքրիկ նախաձեռնությունը, փոքրիկ կամավորական աշխատանքը վերածվեց մի մեծ նախագծի, 400-ից ավելի, արդեն մենք համագործակցում ենք Հայաստանի, Արցախի տարբեր համայնքների, տարբեր հեռավոր գյուղերում գտնվող ուսուցիչների, աշակերտների հետ, զգում ենք, թե ինչքան կարիք կա որակյալ հայալեզու անվճար ռեսուրսների, որոնք կհավելեն դասագրքերի նրանց ուսումնառությանը։ Բոլոր մեր համագործակցությունները, վերապատրաստումները իրականացնում ենք անվճար եւ ոչ միայն թարգմանում ենք ռեսուրսները, այլ տեղայնացնում ենք, որպեսզի երեխաները կարողանան դրանք ինչպես կիրառել e-learning-ն իրենց դասընթացների, այնպես էլ կիրառեն ինքնակրթության նպատակով մեկ ավել բան սովորելու կամ գիտելիքային բացերը լրացնելու համար։ Thank you.